Բարև ձեզ, եթերում երկրորդ կարծիքն է։ Մեր տաղավարում այսօր հյուր է էկոմեդիա լրագրողական ցանցի համահիմնադիր Նարինե Կիրակոսյանը։ Բարև ձեզ Նարինե։ Ողջույն Թագոհի։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար, Նարինե, պայմանավորված էր մասնավորապես ձեզ այստեղ հրավիրել է նաև շրջակա միջավայրի նախարար Գրիգորյանի պաշտոնազրկմամբ եւ քանի որ այդպես էլ հստակ չեղավ պատճառները թե ինչու նրան աշխատանքից ազատեցին, ինչ խնդիրներ կային, որովհետեւ հիշում եք նա արդարացումով հանդես եկավ ներկայացնելով, որ ամենաարդյունավետ գործունեությամբ նախարարություններից մեկն է եղել իր գործունեության տարիներին եւ Նիկոլ Փաշինյանը պաստորեն վարչապետը հստակ որևէ պատճառ չնշեց, նույնիսկ շնորհակալություն հայտնեց։ Այո, նույնիսկ շնորհակալություն հայտնեց։ Ուզում առանձնացնել, որ փաստորեն Նիկոլ Փաշինյանի խոսքերը բնապահպանության նախարարի մասին, այստեղ ընթերցեմ, բնապահպանության ոլորտում նաև Էրիկ Գրիգորյանի նախաձեռնությամբ ու մասնակցությամբ շատ էական հաջողություններ են ունեցել, այսինքն ստացվում է, որ գոհ է աշխատանքից։ 2018-ից մինչև օրս փոքր հեկերի ջրաչափման խնդիրը գրեթե լուծված է, ձկնորիների վերականգնման կառուցման հարցը Արարատյան դաշտի ստորերկրյա հորերի կոնսերվացվել են բավականին շոշափելի թվով, ինչը լավ էֆեկտ է համարում վարչապետը, նաև նշեց, որ փաստորեն անտառհատման խնդիրն է, ծառահատման խնդիրներն են զգալի չափով, զգալի քանակով լուծվել, այսինքն այդքան ծառ այլևս չի կտրվել, հիմա դուք կասեք, որքանով են դրանք իրականությանը համապատասխանում։ Վարչապետի դիտարկումներից հետո նա միայն ասաց, որ զարգանում են իրավիճակներ, իր խոսքն եմ ուզում նշել, երբ պետք է որոշում կայացվի։ Հիմա մենք կարող ենք ինչ-որ գուշակություններ անել վարչապետի, կարծես թե սրանով է նա ակնարկում, թե ինչու է Էրիկ Գրիգորյանին հանել աշխատանքից, ինչ իրավիճակների մասին է խոսքը, ինչ իրավիճակներ են զարգացել ըստ ձեզ վերջին իրադարձությունները վերլուծելով կամ նաև ձեր ունեցած տեղեկատվության վրա հիմնվելով, ինչ կարող ենք, ինչպիսի հետևություններ կարող ենք անել։ Ի վերջո, ինչու Էրիկ Գրիգորյանը այսօր այլևս նախարար չէ։ Համեցեք։ Նախ այնպեսի հարցեր տվեցիք, որ երևի պատասխաններից հետո կամ ձեր հաղորդումը կփակեն, կամ ինչպես միշտ, մի քիչ ընթերցող միշտ ես գրելով եմ գրող լրագրող եմ, ոչ թե հեռուստա լրագրող եմ, հեռուստադիտողին կուզենայի նաև ներկայացնել մեր ցանցի մասին, ինչու ես, որովհետև մեր ցանցը համախմբում է բոլոր լրատվամիջոցներից այն լրագրողներին, որոնք բնության մասին են գրում։ Բնապահպանության, այո, ամեն ինչի շրջակա միջավայրի մասին եւ մենք պետք է որ ըստ էության լավատեղյակ լինենք։ Բայց լրագրությունը փաստեր է սիրում եւ վարչապետ Նիկոլ Փաշինյանը լինելով նախկին լրագրող դա շատ լավ գիտի եւ կարծում եմ իր այդ շնորհակալություն հայտնելը ուղղակի քաղաքավարություն էր նա ուղղակի երևի մարդասիրական տեսակետից չուզեցավ բաց թողումները ասել ինչու է ազատվել աշխատանքից շրջակա միջավայրի նախարարը շրջակա միջավայրի նախկին արդեն նախարար Էրիկ Գրիգորյանի մասին չի ուզենա իսկապես շատ խոսել, որովհետև որպես անձ նա մեզ հետաքրքիր չի, որպես պաշտոնյա իր աշխատանքը գնահատել է արդեն վարչապետը ազատելով իրեն, չէ, աշխատանքից։ Իսկ որ դա այդպես է, արդեն ոչ թե մենք լուրերի կամ ինչի վրա ենք հիմնվում, այլ պարզ մարդը հելավ մեծ բեմից ասաց։ Եթե չես կարողանում աշխատել, գնա։ Եվ դրա մասին նաև հրապարակումներ եղան։ Իսկ այն ցուցակը 111 կետից, որը ներկայացրեց նախկին նախարար Էրիկ Գրիգորյանը, որ այս կետում այս են կարել, այն են կարել, ուշադրություն դարձնեմ, որ առաջին մի քանի կետը Սևան ազգային պարկին էր վերաբերվում, որը մենք նույնիսկ օրինակ հասարակ մարդուն դա հետաքրքիր չի, թե ինչ է գրում նախկին նախարարը, անկախ նրանից, թե իր պաշտոնավարման շրջանում ովքեր են իր պաշտոնյաները եղել, իր անձնակազմը եղել եւ անկախ նրանից, թե նրանք ինչ վերաբերմունք ունեն քննադատող լրագրողներին, որտեղ ասում են, որ լրագրողները բզբզացին
Լրագրողները պատճառ դարձան։ Հա, պատճառ դարձան, նույնիսկ ասում Այդպես են լիներ, Նամիկ շատ Իրակոսյանն որպես լրագրող ինչ որ միտեղ նպաստեց, ես հայտարարեցի նաև իմ էջում, թեկուզ դա իմ մասնավոր տարածքն է, որովհետև մարդիկ արդեն խառնել են Facebook-յան էջը, դարձրել են պաշտոնաթերթ կամ պաշտոնական ինչ որ մի հատ հարթակ, որը այդպես չէ իրականում։ Ուղղակի այնտեղ ամեն ինչը ավելի երևի զգոն են, ավելի լավ են ընթերցում։ Մենք չենք հեռացրել նախարարին, այլ կառավարության ղեկավարն է եւ ընդհանրապես կառավարությունը։ Նախ Սևան ազգային պարկի մասին, որ թվարկել էր 111 կետերից բաղկացած ուրեմն հաշվետվության մեջ մի բան, որը դուք սիրելի թագուհի ինքներդ էլ գիտեք, Սիգի օրինակ պահպանության մասին, այդտեղ գրված է, հա, էս ենք մաքրես, ուղիները բան, բա որ մաքրել է քուրա, խեցգետինը վերացավ իսպար, ես չեմ ասում, որ նախարարն է մեղավոր, դա եղել է տարիների ընթացքում, մենք անխնա եւ օգտվելով քաղաքական եւ այլն ինչ որ իրադարձություններից չկարողացանք վերահսկումը կազմակերպել եւ նաեւ այս վերջին ընթացքում Նորատուսի հետ կապված այդ ծածկադմփոցը խայտարակ ձևի, որ 500 հոգով մտել էին Գավառի հիվանդանոց ջարդու փշուր էին անում, ասում էին, որ դրա ճյուղերը նաեւ տանում են ձկնորսության կողմը եւ բոլորը հա գիտեն մեր մոտ sense փոքր երկիր է պետք չի երևի նույնիսկ ոչ փաստեր ոչ եսի ինչ անել եւ ինչպես նույն պետքա ցիտեմ էլի վարչապետին սամասուդ են անում արդեն օրենք չի գործում փաստը փաստ է չէ մարդիկ ուրեմն անպատժելիության այն աստիճանին են հասել, որ իրանք արդեն ոչ իրավապահներին են վստահում, ոչ օրենքին, ոչ էլ նույնիսկ արդեն իրենցով ընտրած կառավարությանը սամասուդ են անում, այո, այսպես ասած, դա իմ բառերը չեն, բայց հիմքում եղել է նաև բիզնեսի կիսումը որոշ լուրերի համաձայն իհարկե ոչ թե օդից կախված լուրերի, այլ որոշ լուրերի համաձայն, հա չեմ ուզում խորանալ, որովհետև երբ որ ինչ որ մի բան լրագրողը ասում է, հետո թիրախավորվում է լրագրողը, անկախ նրանից ինչ փաստեր է ներկայացված, իսկ այդ փաստերը նախկին ոստիկանապետ Վովա Գասպարյանի հետ կապված, թե ինչ որ Զոնքաչի հետ կապված, ձկան արտադրության հետ էին կապում եւ ծովագյուղցիների մենաշնորհը ձուկ բռնելու ու այն աստիճանի հասան, որ այս շրջանում անդադար ձուկ էր վաճառվում, բոլորը վկային, որ մանրաձուկ էր, այո, այն դեպքում, երբ որ նույնիսկ իմ կողմից շատ հարգված Գեղարքունիքի մարզպետ Գնել Սանոսյան անդադ ասում էր, որ ճանապարհները փակ է, մի եկեք, ես էլ հարց տվեցի, բա ոնց է, որ այդ մանրաձուկը գալիս է հասնում է ու դա 7 հատը 1000 դրամով է վաճառվում։ Դա արդեն ցույց է տալի, որ վերահսկում չկա։ Մենք պետք է օրինակ սեռահասուն նորմալ չափի ձուկ բռնենք, եթե նորմալ վերահսկեն մարդկանց տեղացիներին, բացատրեն, բացատրական կրթական աշխատանք տարվեր, ինչը որ չի արվել, այդ մարդիկ բռնում են այն, ինչ որ մնացել է, այսինքն ձուկը, մեծ ձուկը շատ չի մնացել, մանրաձուկն են բռնում, ոչնչացնելով են պատառիկ մնացորդները։ Քանի որ մի բան էլ կներեք նշեմ, այդ ցուցակի մեջ ամբողջ նախարարի նշված էր SS, բայց նա անձնական ուրեմն հարթության էր տանում նույնիսկ գիտնականների աշխատանք, այսինքն անձնական, եթե ինքը ինչ որ մեկին չեր ընդունում, չեր սիրում, ինքը չպետք է աշխատեր, օրինակ բնության համաշխարհային հիմնադրամի հետ, նա չպետք է աշխատեր գիտության ազգային ակադեմիայի հետ, որը հենց ձկան պաշարների հաշվարկներ ան։ Այն աստիճանի, որ ասենք բարձրաձայնում էր, բարձրաձայնացում էր, դուք այս սարքավորումը չունեք, դուք ընդհանրապես գիտնական չեք։ Ներեցեք, գիտնականը դուք չեք որոշում, գիտնական է թե ոչ, իսկ գիտնական է նախկին ասենք, թե Սևան ազգային պարկի տնօրենը, որի հետ ընկերություն եք անում եւ միջև վերջ այն ուղին պահեցիք, որ ընկերոջը չեն դավաճանում, բայց փաստորեն հանուն հայրենիքի
չի կարելի այդ ընկերոջը կամ այն գործերը, որոնք չնպաստեցին Սևանի առողջացմանը, լուծել պետական շահերից բխող ձևով, ոչ թե սեփական անձի բխող։ Եվ վերջին շրջանում ուղղակի չեմ ուզում շատ խոսել, կենտրոնանալ այդ մարդու վրա որպես մարդ, ելի եմ կրկնում, որովհետև նախ չեմ սիրում այդ իմ մեջ չի բամբասանքների եւ այլնը, որովհետև լրագրողը պետքա փաստերով խոսի։ Փաստ եմ ասում, եթե մենք հաշվի առնեինք, որ պետական կառույցի նախարարի պաշտոնում մի մարդ է, որը վարչապետին ցույց է տալիս սխալ ուղի 10 միլիոն ծառ տնկելու վերաբերյալ, այն դեպքում, երբ որ այո, ամենակարկառուն մեր անտառագետ եւ դենդրոլոգները տարբեր ձևով հանդես եկան, ասեցին, որ այդ ծրագիրը ուղղակի հիմարություն է եւ անիրատեսական է։ Հիմարություն բառը իմ կողմից եմ ասում, նրանց կողմից չի։ Անիրատեսական է, չէր կարելի մեկ տարվա մեջ նախ ինչու կարճ կոնկրետ մի քանի բան, որովհետեւ ես գիտակցում եմ, որ մենք չենք հասցնի, բայց հիմա ուղղակի մի քանի բան կասեմ, որ 10 միլիոն ծառի հետ կապված նախնական ինչ որ պետք էր, դա ինվենտարիզացիան, այսինքն գույքագրում անտառի չի արվել, արդեն մի քանի տարի, մի քանի տասնյակ տարի չի արվել։ Բայց հաշվետվության մեջ նշված էր, որ որոշ անտառներում գույքագրում արվել է։ Որոշ անտառները չի նշանակում ամբողջ անտառները։ Մենք ունենք սովետական միությունից չգրանցված անտառներ, որոնք չկան ոչ մի տեղ նշված։ Այդ անտառները մոտավորապես 50 տարեկան են եւ դրանք օրինակ Լոռու մարզում, կոնկրետ ես կարող եմ ասել, որ համայնքում ինչ, ուղղակի կտրվում են ոչ մի հաշվետվություն չտալով։ Դուք հասկանում եք, դա այն դեպքում, երբ որ դու ունես անտառտնտեսության ինչ որ ՊՕԱ կամ չգիտեմ կոմիտե եւ այլն, մի ամբողջ նախարարություն ունես եւ դու 2 տարվա մեջ լինելով համակարգի մարդ, դա չարեցիր։ Դա փաստ է թե փաստ չէ։ Այդ դեպքում ոնց կարելի է առանց գույքագրման, առանց պլանավորման անտառ տնկելու մասին խոսել, այն էլ այդպիսի մեծ թիվ։ Երբ որ դա ասեցինք եւ նույնիսկ ես նշեցի, որ մենք չունենք տնկարաններ, ասացին, որ այս երկրից այն երկից պետք է բերենք խորքային, երբ որ նայում ենք, այդտեղ կոռուպցիոն ռիսկեր են, որովհետեւ երբ որ տեսնում ենք ովքեր պիտի բերեին, նորից ինչ որ ընկերներ էին։ Բայց դա ռիսկեր կային, այսինքն։ Այո, կոռուպցիոն ռիսկեր կան։ Ամեն դեպքում կան։ Նախ ինչու պետքա պետությունը իր անտառ վերականգնման հարցերը չլուծի, որը ըստ էության մենք ունենք։ Մենք ամեն տարի անտառ վերականգնման ծրագիր ունենք։ Դա օրինակ անտառի կոճղաշիվային վերականգնումն է կամ նույն կաղիններից եւ այլնից, տնկարաններից, այսինքն անտառ նորից տնկելու հարց չպետք է դրվեր, այլ պետք է վերականգնվեր եղածը։ Հետո այս ընթացքում իրենք ցույց տվեցին, որ սևահողերի վրա, որը փաստացի անտառագետները հանցագործություն են որպես հենց նախարարությանը մեղադրանք ներկայացրել, որովհետև սևահողի վրա անտառ չի տնկվում։ Սևահողի վրա տնկվում է որոշակի հարթությունների, թեքությունների դեպքում։ Մենք սակավ հող երկիր ենք եւ այդ սևահողերը նույն սովետական շրջանի, ասենք, մասնագետները նշում էին, որ այն ժամանակ դա համարվում էր պետական ինչ են ասում, դավաճանություն այդ բառը չասեմ, անօրինականություն է, դա անտառի տակ տնկել։ Այսինքն թողած այն ոչնչացված անտառները Դիլիջանի, որոնք կարելի էր վերականգնել, որպեսզի սողանքներ, բաներ չլինեն, որովհետև Դիլիջանի, Տավուշի եւ այլ շրջաններում մենք այս տեղումների, նույնիսկ այսքանի օրվա տեղումների շրջանում տեսնում ենք, թե ինչ խնդիրներ կան։ Եվ հիշեմ, որ դուք ասեցիք նաև հեկերի մասին, որ վարչապետը գոհ էր։ Այո, այդ ոլորտում իրականացրած աշխատանքից։ Այս երկու օրը այդ գոհ լինելը
իհարկե հակառակ պատկերը երևաց նույն Իջևանում։ Իջևանի տարածքում ուրեմն հեկերից մեկի տերը Քոքոբելյաններ, ազատ դեմոկրատներ կուսակցության նախագահը, եւ այնտեղ այդ Աղստև գետի վրա ինչ որ մի սեփականատեր բողոք էր ներկայացրել եւ 3 նույնիսկ ճանապարհ էին փակել, որովհետեւ նա ներկայացնում էր այդ սեփականատերը, որ բազմիցս դիմել է վարչապետին կառավարությանը, որ հեկի հարցը լուծեն, չեն լուծել, այսինքն իրենք ամբողջը տեխնիկական այն պահանջները, որոնք ձկնուղիներ են թույլ տալի, որպեսզի հեկի մեջ մտնի եւ ընդհանրապես ջրի թողքի հետ կապված չափորոշիչներ եւ այլն չի արվել, ինչը որ փաստեց այս Աղստևի վարարումը, որովհետեւ այդ մարդը սեփականատերը, որը կառուցել էր ափին ինչ որ տենց ռեստորանային համալիր, տուժել էր եւ իր ձայնը որ լսելի չէր դարձել, ինքը անդադահազանգել էր, ճանապարհ էին փակել։ Այսինքն մենք մարդկանց սովորեցրել ենք, որ եթե մեր ձայնը չի լսվում, մենք պետքա ճանապարհ փակենք, ինչը որ միջև օրս արվում է։ Այդպես չի, պետքա չստել, ազնիվ լինել, ասել, որ այս մարդը այսինչ պատճառով է աշխատանքից հեռացվում, ես հասկանում եմ, հա, որ վարչապետը չի ուզեցել այդ մարդուն վատ ձևով ուրեմն հանգստի ուղարկել, կոպիտ ասած, բայց կներեք առանց, եթե դուք աշխատանքից հեռացնում եք, խնդրում ենք բացատրել, պարոն վարչապետ, ինչու եք հեռացրել։ Եվ Նարինե, նաև դուք խոսում եք Սուրեն Պապիկյանի, նախարար Սուրեն Պապիկյանի կողմից արված բացահայտումների մասին, չէ, բացահայտումը չէ, հարցումը։ Հարցումը ըստ որի փաստորեն նախկին նախարարը կամ իր նախարար եղած ժամանակ նախարարությունը շրջակա միջավայրի փաստորեն հողեր է անօրինականորեն տրամադրել հանքարդյունաբերողներին, այն հողերը, որոնք պետականապատկան է եւ պահպանվում են պետության կողմից։ Եվ նաև Շուշան Դոյդոյանը նշեց, որ պատճառներից մեկն էլ հնարավոր է լինի խնդրահարույց այն օրինագիծը, որը Էլիկ Գրիգորյանը ներկայացրել էր կառավարություն, ըստ որի փաստորեն սահմանափակվելու էր այդ նախարարությունից տեղեկատվություն ստանալու հնարավորությունը լրագրողների։ Տեսեք, մենք խոսեցինք Էրիկ Գրիգորյանի չարածի մասին, որ ինքը ներկայացնում է արել է, բայց փաստացի ջուր ծեծոցի է եղել, իրականության մեջ չի արվել, որովհետև մենք պետքա մեր աչքը զարնի, չէ՞, մենք պետք է տեսնենք արածը։ Հիմա մենք խոսում ենք արդեն անօրինականության մասին, ինչը որ ես գտնում եմ, որ ոչ միայն Սուրեն Պապիկյանը, այլ պետք է դեռ արդեն թեկուս իմ լուսաբանած կամ մյուս լրագրողի լուսաբանած հետքերով նույն նախարարությունն էլ հետամուտ լիներ եւ ներկայացներ ինքն է, չէ, շահագրգռված իրեն են, չէ, մեղադրում, որ հանքերի տակ է տարված կամ ասենք ջրօգտագործման թույլտվություն է տրվել պահպանվող տարածքում ու բնապահպանության, այսինքն շրջակա միջավայրի նախարարության կողմից։ Մի քանի տարի առաջ Արևիկ ազգային պարկի տարածքում ահազանգեցի, որ ծառեր են հատվում եւ նշեցի լիճ, տաշտուն, բողոքար տարածքի մասին, բացի ինձնից ուրիշներն էլ գրեցին, մասնավորապես նաև Սյունիք թերթը գրեց դրա մասին եւ շատերը, որ պահպանվող տարածքի մասից հանվել է եւ հանքի տակ դրվել է ինչ որ հայտնի այսպես կոչված օլիգարխներից մեկին, անունները չեմ ուզում նշեմ, որովհետեւ երբ որ պաշտոնական պահանջ կա, որ ներկայացնեն, թե ոնց են, ինչ են տրվել, արդեն դա պետքա, հա, իրենք այդ հարցը լուծեն։ Սուրեն Պապիկյանի հարցումը եղել էր, թե ինչպես է ստացվել, որ շրջակա միջավայրի նախարարությունը պահպանվող տարածք է օտար է, փաստացի, տենց է ստացվում, եւ թույլտվություն է տրվել ջրօգտագործման ու այնտեղ ոսկու հանքի շահագործման համար։ Կարծեմ պատասխանը չի ստացել։ Իմ տեղեկությամբ, այո, Սյունիք թերթը հենց դրա մասին մի քանի ամիս առաջ գրել էր։
Այնտեղ ուրեմն Արևիկ ազգային պարկը հիմնվել է Մեղրու անտառտնտեսության հիմքի վրա նույն քարտեզներով եւ բացի Արևիկ ազգային պարկից բոլոր ազգային պարկերը պահպանվող տարածքները եւ այլնը նախարարը պարտավորվել էր իր ստանձած այդ պաշտոնավարման սկզբում, որ պետք է կադաստրավորեն, կադաստրային ուրեմն այդ փաստաթղթերը պատրաստեն եւ ամեն պլանները պետքա վերջնական փաստաթղթերը ունենան, քարտեզագրումը։ Այո։ Չարվեց։ Դա էլ չարվեց։ Այսինքն այն կարևոր խնդիրները, որոնք որ կախված էին այդ ոլորտում մեր պետ, որոնք դրված էին ավելի ճիշտ, չեն իրականացվել, ինչն է որ իրականացվել է միայն թղթի վրա, փաստորեն օրենսդրական դաշտում ինչ որ բաներ են արվել, բայց փաստացի մենք տեսնում ենք, որ դրանք կյանքի չեն կոչվել։ Կյանքի չեն կոչվել եւ գիտեք իրենք փաստացի կներեք կառավարության անդամները փաստացի համ ասում են, որ վարչապետին սատարում են, վարչապետին էլ շատ փնողող եւ քննադատող կա, որովհետեւ ինքը եկավ այդ ալիքի բորբոքի բողոքի ալիքի վրա եւ նրանից իհարկե պետք է պահանջեին արդարություն եւ մեր այս բաժնով նույն մենք մեր ցանցով ասացինք, որ հանքարդյունաբերության եւ պոչամբարների հետ կապված առաջին խնդիրը պետք է լուծվի։ Էրիկ Գրիգորյանը փոխանցել էր դա վարչապետին եւ վարչապետը իր լայվերից մեկում հենց դրա մասին ասեց, նույնիսկ նշեց, որ բնապահպան լրագրողների հետ պետք է թույլտվություն լինի այցելել հանքերը, որը մենք չունենք, մենք հատուկ պետքա թույլտվություն ստանանք, որ կարողանանք մասնավոր տարածք մտնել եւ տեսնել արդյոք իրենք պահում են այդ բոլոր պահանջները բնապահպանական թե ոչ։ Իդեպ Ամուլսարը հնարավոր է նաև դերախաղացում ունենալ Էրիկ Գրիգորյանին ազատելու համար, որտեղ փաստացի այդպես էլ իրենք չկարողացան հանրության շրջանում այդ վստահությունն առաջացնել, որ ծրագիրը պետությունը կարողանա Ամուլսարի սեփական ընկերերի հետ իրականացնել։ Գիտեք, դա այդ խնդիրը ավելի գլոբալ է, քան թե Էրիկ Գրիգորյանի խնդիրը։ Եթե մենք համարենք պատճառը, կարող է պատճառներից մեկը լինի, բայց չեմ կարծում, ինձ թվում է տվյալ հարցում հակառակը վարչապետը եւ նախկին նախարարը իրար հետ համակարծիք էին այդ առումով համակարծիք էին եւ չկարողացավ փաստորեն նա այնպես անել, որպեսզի վարչապետի սրտի ցանկությունը իրականացվի որպես նախարար, որ Ամուլսարը շահագործվի, Ամուլսարի շահագործումը։ Այսինքն վարչապետը տրամադրված է, մտադրված է այդպես։ Ընդդիմադիրից արդեն փոխվել է եւ իշխանություն է։ Ես իրեն հասկանում եմ եւ այդ մասով նույնիսկ կարող էի պաշտպանել իրեն, որ Պաշտոնյան այն էլ պետական գործիչը պետք է ի նպաստ պետության անի եւ հասկանում եմ, որ Ամուլսարը դա շատ մեծ խնդիր է գլոբալ ձևով, որովհետեւ այդ գումարները, որը ծախսել է Ամուլսարի Լիդիան ընկերությունը, միևնույն է պետք է վերադարձնեն, չէ՞, եթե չեն շահագործել։ Թեկուզ դա այն անցած իշխանությունների սխալն է եղել, որ թույլտվությունը տվել են։ Ինձ թվում է խորքային կարելի էր նույնպես նշել, թե ով է թույլ տվել իրականում, որտեղ ոչ թե նախարարներն են ստորագրում կամ չգիտեմ ինչ են անում, այլ լինում է քաղաքական որոշում։ Տվյալ դեպքում, եթե քաղաքական որոշում ցանկանար, ապա կառավարությունը կորոշեր, չենք շահագործում, վերադարձնում ենք այս մարդկանց գումարները, որտեվ դա ֆինանսատնտեսական իմիջի հետ է կապված Հայաստանի մասնաբաժնով։ Եթե մենք չենք պարտավորվում որոշակի բաներ չանել, պարզ է, որ արդեն Հայաստանի լուրջ չեն վերաբերվում։ Երեք նաև աղմուկ բարձրացավ Արփիլիճ ազգային պարկի վերամասին, որը բնապահպանական խնդրի առաջ է կանգնել, որովհետև փաստորեն լճի ջրի մակարդակը իջել է եւ հասել գրեթե կրիտիկական նիշի 27 միլիոն խորանարդ մետրի։ Այս ոլորտում է փաստորեն 109 միլիոն խորանարդ մետրից 105-ից այո իջել է եւ հասել է 27-ի, այնի վերջին տվյալներն են սրանք։ Փաստորեն Արփի լճի մասին եւս տարիներ շարունակ բարձրաձայնվում է, որ այդ խնդրի առաջ է կանգնած եւ փաստորեն դա նույնպես նախարարության կողմից չի լուծվել, այսինքն այդ ուղղությամբ որևէ
գործիք չի ներդրվել, որևէ քայլ չի արվել։ Հա, այնտեղ կապսի ջրամբարի հարցը պետք է լուծվեր, գերմանական զարգացման KfW բանկը պետք է 50 միլիոն, եթե չեմ սխալվում, հա, եվրո ֆինանսավորեր եւ կապսի ջրամբարը կառուցելուց նաեւ պետք է Արփի լճի պատվարը վերանորոգեին, ջուրը իջեցրել էին եւ այդ պարտավորությունները չէին կատարել եւ ջուրը չէր լցվել փաստորեն Արփի լիճ։ Արփի լիճը մեծ կարևորություն ունի բնապահպանական տեսակետից, նաեւ Արփի լճի ջուրը գնում է Ախուրյան, հետո Ախուրյանից մենք գիտենք Արարատյան դաշտն է ջրվում, իսկ մենք ունեցել ենք մի քանի տարի երաշտային տարիներ եւ եթե մենք համարենք, որ ձկնաարդյունաբերությունը նաեւ արտեզյան ջրերի հետ կապված մեծ խնդիրներ է առաջացրել, ապա մենք կհասկանանք ինչքան կարևոր է, որ այդ լճի ջուրը իր մակարդակի վրա լիներ եւ լցվեր։ Հիմա հույսներս այսպես տեղումների այո վրա է, որովհետև հիմա մենք առատ անձրևներ ենք տեսնում, չգիտեմ ինչքանով դա կփրկի իրավիճակը, բայց այստեղ նաև նույն բանը չարվածի մասին է փաստում, որ եթե արել եք, բա ուր է այդ ջուրը ուր է պատվարը սարքված, ուր է կապսի ջրամբարի։ Ինչու՞ միջև այսօր կյանքի չի կոչվել ի վերջո։ Այո, չի կոչվել։ Որովհետև նշված է նաև այդ հաշվետվության մեջ տարբեր միջազգային կառույցների հետ ակտիվ համագործակցության մասին, որ այս ընթացքում նախարարությունը համագործակցել է։ Միջազգային կազմակերպությունների հետ կոնկրետ նախարարը չի ցանկացել համագործակցել եւ անձնական այդպեսի ինչ ասեմ, վերաբերմունքի հետ կապված չեմ ուզում խորանամ, բայց փաստորեն միջազգային կազմակերպությունները, այդ թվում KfW-ն, Գերմանական զարգացման բանկը եւ մնացած բնապահպանական CNF-ը, WWF-ը, չգիտեմ, էլի ինչ որ պահպանվող տարածքների ծրագիր կա, իրանք բոլորը խնդիր ունեն հենց անմիջապես նախարարի հետ։ Նախարարը անձնական իր վերաբերմունքը, բացասական վերաբերմունքը արտահայտում էր նաև նրանով, որ այդ 2 տարվա մեջ ոչ մի փաստաթուղթ նորմալ չէր ստորագրվում եւ այդ կազմակերպությունները չէին կարող աշխատել, իսկ միջազգային կազմակերպությունը պարտադիր է դնում, որ կառավարության համագործակցությունը լինի, առանց կառավարության համագործակցության միջազգային կազմակերպությունը գումար չի տալիս։ Իսկ ինչու էր այդպիսի իրավիճակ առաջացել անձնական հարցնել այդ մարդուն, ես չեմ կարող իր տեղը ինչ որ բան խոսել կամ միջազգային կազմակերպություններին, որը կարող են միջազգային կազմակերպությունների այստեղի ներկայացուցիչները հրավիրեք եւ իրենք պատմեն, եթե կուզեն։ Ընդհանրապես իրանք չեն պատմում, դա լրագրողական է, այսպես ասած, փորձից ելնելով եմ ասում, որ չեն սիրում հանդես գան։ Բայց այդպես է, դա տեղեկությունը կա։ Տեղեկությունը կա, շատ ծրագրեր փաստացի կանգնեցին հենց դրա պատճառով, որ նախարարը անձնական բացասական բան ուներ, այդ մարդկանց վերաբերմունք ուներ։ Ինչ ասեմ, բայց այդ այն դեպքում է, որ պահպանվող տարածքների օրինակ մեքենաների բենզինը կամ աշխատավարձի հավելավճարը տալիս է CNF-ը, էլի օգտվելով գերմանական KfW-ի գումարներից։ Իդեպ կներեք նշեմ, որ մեր պետությանը ամենամեծ օգնությունը փողային առումով եւ վարկային եւ անհատույցը տալիս է հիմնական Գերմանիան, դա էլ նշեմ, մանավանդ պահպանվող տարածքները եւ մանավանդ հովազի պահպանության, որը շատ է կարևորվում ամբողջ տարածաշրջանի, դա Պարսկաստանն է, դա Ռուսաստան, Վրաստան, Ադրբեջան, Թուրքիա։ Իդեպ Հայաստանով մեկ զբոսնող եւ մեկ հայտնվող անհետացող հովազի մասին էլ վերջերս շատ են խոսում, նույնիսկ ինչ որ հրապարակումներ, հա, այո, Ենոքավանի հովազի մասին։ Ինչ խնդիր կա այդ հովազի հետ կապված։ Ես երեք թե այսօր տեսա, որ բնության համաշխարհային հիմնադրամը
այդ պանդայի նշանով տեղեկություններ տարածել, այո։ Տեղեկություններ տարածել, որ դա նույն հովազն է, ինչ որ Վայոց ձորում էին տեսել։ Ընդհանրապես մենք կարող ենք իրենց ասածների վրա հիմնվել, որ մենք ունենք մոտավորապես 7-ից 11 հովազ, եւ մենք հիմնականում Հայաստանը ներգրաված է կենդանիների միգրացիայի ծրագրում։ Այստեղ բնադրվող հովազներ մենք չունենք, եղել է Սյունիքում, ցավոք սրտի եւ պանորամա, ուրեմն լրատվականը նյութեր գրել հայտնի մեծ կատուների մասնագետ Լուկարևսկու հետ հարցազրույցեր ներկայացրել, որը հենց առաջինն է Հայաստանում հետազոտը եւ նա ասել էր, որ ցավոք սրտի Սյունիքի մարզում այն զույգը, որը տալիս էր փոքրիկ փիսիկներ, սպանվեց որսագողների կողմից եւ մենք մայրական կազմ չունենք, դա պետք է չգիտեմ ինչ ձևի երջանկություն լինի, եթե օրինակ Նախիջևանի կողմից դեպի Խոսրովի արկելոց, որտեղ արդեն 2 տարի ֆոտոխցիկները տեղադրված են եւ ֆիքսում են հովազին, այնտեղից էգ կա եւ մենք ունենանք բազմացող արդեն առանձնյակ, ոչ թե ուղակի արուներ։ Եվ Նարինե, նախկինում ես հիշում եմ, այսինքն ոչ թե հիշում եմ, ինքս էլ որպես էկոմեդիա լրագրողական ցանցում ընդգրկված լրագրող մասնակցել եմ բնապահպանության նախարարության համագործակցությամբ այդ ցանցի հետ շատ միջոցառումների, այսինքն նախկինում հատկապես Արծվիկ Մինասյանի օրոք ես հիշում եմ բավականին աշխուժորեն այն ժամանակ դեռ բնապահպանության նախարարությունը համագործակցում էր լրագրողների հետ, որևէ խնդրի ի հայտ գալու դեպքում արշավներ էին կազմակերպում դեպի այդ վայրը, լուսաբանվում էր խնդիրը լայնորեն եւ այլն։ Այս 2 տարիների ընթացքում բացարձակապես, եթե չեմ սխալվում, այսինքն խնդրահարույց, հա, թեմաների վերաբերյալ արձագանքներ չեն եղել, նման արշավներ կարծես թե չեն կազմակերպել կամ հատուկենտ են կազմակերպել, եթե անգամ կազմակերպել։ Բայց համագործակցություն չի եղել։ Ես կարծում եմ, որ դա մենակ նախարարի մեղավորությունը չի, որ չդնենք էլի իրեն խաչենք ամբողջ ձևով, հասկանալ է, որ ինչ որ հակակրանք ուներ եւ այլն այդ մարդը, բայց լրագրողների ընդհանրապես լրատվության հետ այն աստիճանի, որ դուք նշեցիք Շուշան Դոյդոյանն էլ էր նկատել, որ դնեն մի հատ էլ նոր օրենք, հա, գրեն, հետո պարզվի, որ ինչ որ բան են ստացել, գումար են ստացել, որ նման օրենք գրեն, որ սահմանափակեն մեր կողմից, լրագրողների կողմից ինֆորմացիա ստանալու հնարավորությունը, ինչը որ ազատ խոսքի ոտնահարում է եւ ընդհանրապես այդ օրենքի կարիքը չկար, մենք ունենք արդեն ազատ խոսքի եւ ամեն եւ սահմանադրությունը մեզ թույլ է տալի ունենալ ազատ խոսք, այնպես որ այդ մասը հակասում էր սահմանադրությանը։ Այո, եւ սահմանադրությանը եւ մարդու իրավունքների ընդհանրապես։ Իսկ սկզբում, երբ որ նախարարը նոր էր եկել, մեկ հանդիպում ա եղել Խոսրովի արկելոցում, որտեղ ինքն էլի եւս մի քանի բան ասեց եւ այդ 2 տարվա մեջ չարվեց, բայց քանի որ մի սենց նյուանս կա, պահպանվող տարածքներ թույլտվություն տալիս է նախարարությունը։ Մենք իհարկե կարող ենք գնալ այնտեղ սենց ակտիվիստների նման գաղտնի բաներ նկարել, մենք դա անում ենք իհարկե, կամ էլ մենք ունենում ենք ինֆորմատորներ, դա մեր աշխատանքի գաղտնիքներից մեկն է։ Որը բացահայտեցինք փաստորեն։ Չէ, դե ինչի բացահայտեցինք։ Բացահայտ էր։ Միանշանակ, այո, լրագրողի աշխատանքն էլ է։ Համենայն դեպս գիտեք ինչ, սիրուն չի, բայց այդպես խոսքերի մեջ ասում էին, որ նախարարը ասել է, որ էկոմեդիա լրագրողական ցանցին ոչ մի ինֆորմացիա չտակ եւ իմ հարցումները անպատասխան էին մնում կամ թերի պատասխան էին համակագրության մեջ ստանում եւ ես բացահայտ, sense բարձրաձայն ասեցի, որ ես հրաժարվում եմ նախարարությանը որևիցե ինչ որ հարցում անել, որտեվ դա իզուր բան է։ Անիմաստ է։ Անիմաստ է։ Իսկ արշավներ գնալը մենք գնում ենք, որպեսզի շատ լրագրողներ
հնարավորություն չունեն սեփական երկիրը լայնածավալ իմանալ, սեփական բնությունը մեր ցանցի նաև նպատակներից մեկը այն է, որ մենք ունենանք կրթված լրագրողներ, մանավանդ երիտասարդ լրագրողների եւ բացի այդ մոտիկից պետք է շնչել վառոդը, հա, ինչպես ասում են, իմանալ որտեղ ինչա, որ կարողանաս նորմալ պրոֆեսիոնալ նյութ ներկայացնել ու հանրությանը նաև պատմել թե մեր Հայաստան երկիրը ինչ բնություն ունի, ինչքան խնդիրներ ունեն, այդ խնդիրների մեջ ամենա եւ մնում է պոչամբարների խնդիրը, որ Հայաստանը դառել է մի ամբողջ հանք, ու պոչամբարներ, որոնց հարցը չի լուծվում։ Թեղուտի պոչամբար օրինակ շատ մեծ խնդիր ունի, ճաքի հետ կապված ինֆորմացիան գնաց, բայց կարծեմ վարչապետը, կստացի, վարչապետը նորից ասեց հենա երկրաշարժ եղավ, բան չեղավ, բայց մենք հարցումներ էինք ուղարկել, հա, Բուլղարիա եւ մի քանի տենց կազմակերպություններ կան, որոնք հենց կազմակերպել էին ստուգումը, նրանք փաստում էին, որ վտանգը կա։ Հետո ինքը կարա տեսանելի չլինի, շատ վտանգավոր բան է, ընդհանրապես, երբ որ պատվարը փլվի, այնտեղ ահագին գյուղեր ոչնչանան ուղղակի, ինչը որ Բրազիլիայում տեղի ունեցավ, կարծեմ անցած տարի, թե նախանցած տարի։ Ուղղակի կատաստրոֆա եղավ, բնապահպանական աղետ եղավ, բնական աղետ եղավ, բնապահպանական։ Շնորհակալ եմ շատ, Նարինե, ցավոք մեր ժամանակը սպառվեց, եթերին հատկացված ժամանակը, կարծում եմ մեր զրույցները շարունակական կլինեն, կսպասեմ ձեզ մեր հերթական հաջորդ հաղորդման ժամանակ, որովհետև այս ոլորտի մասին բավականին շատ բացեր կան, բավականին շատ խնդիրներ կան այս ոլորտում եւ հարկավոր է ժամանակ առ ժամանակ անդրադառնալ։ Կարծում եմ նաեւ նման քննարկումներն են խթան դառնում, որպեսզի այդ խնդիրները լուծվեն։ Մենք սկսեցինք խոսել նախարարի գնալու պատճառի մասին, ուղղակի եթե թույլ կտաք, հա, կուզենամ նաեւ ցանկություն արտահայտել, որպեսզի ով էլ որ կա սրտացավ լինի եւ ունենա հստակ ծրագիր, որ այդ ծրագրով մենք կարողանանք մի քանի կարևորագույն կետերը լրացնենք եւ լուծենք։ Դա հանքարդյունաբերության խնդիրներն են, պահանջ դնենք, որ վերահսկողություն լինի, այդ թվում հենց լրագրողների մասնակցության, որովհետև ինչքան թափանցիկ ենք լինում, այնքան իրենք ավելի լավ են աշխատում, պոչամբարների հարցը, այնտեղ ռեկուլտիվացիայի հարց, այսինքն եթե պոչամբարը լցված է, այնտեղից կարելի է երկրորդական հումք կորզել եւ այդ հարցը լուծվի։ Անտառների հարցը վերականգնողական, այլ ոչ թե պոպուլիստական ինչ-որ տնկման եւ այլնի հետ կապված եւ օդի աղտոտվածության հետ կապված նաեւ այնքան մեքենաներ էին անցած տարի ուրեմն ներմուծել, որ մենք ունեինք Պեկինին հավասար աղտոտված օդ, ինչը որ շատ լավ էր։ Փառքաստու կորոնավիրուսի հետ կապված, հա, կանգնեցին քարի հանքերը, այո, Երևանի մասին է խոսքը եւ մեքենաները երբ որ արդեն դուրս չէին գալի, մենք հիմա որոշակի բնության զարթոնք ունենք եւ մթնոլորտի մաքրություն։ Ցավոք այդպես չի տևելու երկար, պետք է ստեսություն, սիրով եկա եւ կարող է գամ դեռ։ Կսպասենք սիրով, ինչու դեռ, անպայման կսպասենք։ Շնորհակալ եմ, Նարինե։ Ստեսություն։ Ստեսություն։ Հիշեցնեմ, որ դուք դիտում եք երկրորդ կարծիքը ձեզ լավոր եմ ցանկանում եւ մաքուր օդ, լավ մնացեք, ստեսություն։